երբեք պետք է մոռանալ ժամանակն անցած ամեն բան մոռանալ օրերն այն որ վատնեցինք առանց գտնելու գետ մի պատասխան այն ժամեր ինչպես հարցերի տարավ լուր գրակահերթ սրտին խնդության չթողնես երբեք չթողնես երբեք չթողնես երբեք քեզ կնվիրե մարգարտե անձրև եկած այն երկրից ուր չի անձրևում հաղթելով մահին հողը կփորեն ծածկելու մարմին ոսկու լույսով կստեղծեմ երկիր ուր սերն է հաշքար սերն է օրենք ու դու թագուհին չթողնես երբեք չթողնես երբեք չթողնես երբեք չթողնես երբեք ես կհորինեմ անիմաստ բարեր դու կհասկանաս կպատմեմ ինչպես երկու սիրահար հայրեցին իրենց սրտերն անհամբեր և կամ պատմություն այն խեղճ աշխայով գտավ մահին չգտնելով քեզ չթողնես երբեք չթողնես երբեք չթողնես երբեք լինում է հաճախ նորից է ժայթքում հրապուխը հին որ թվում էր ծեր ու դաշտերն այրված ավելի հարուստ բերք են նվիրում քան իմ մեղմ ապրիլ իսկ երբ երեկոն երկինքն է հայրում ասես հարսանիք սևի ու կարմրի չթողնես երբեք չթողնես երբեք չթողնես երբեք չթողնես երբեք Էլած չեմ լինի, էլ չեմ էլ խոսի, լուր կտակնվեմ, որ տեսնեմ միայն քո ժպիտը գոհ, ու լսեմ քո երգն ու ծիծաղը քո, թույլ որ դառնա ստվերը քո ստվերի, ստվերը քո ձեռքի կամ ստվերը քո շան, չթողնես երբեք չթողնես երբեք, չթողնես երբեք Բարի երեկո սիրելի հեռուստադիտող, Արարատ հեռուստաընկերությունը շարունակում է բարև ես եմ հաղորդաշարի միջոցով ներկայացնել ձեր ուշադրությանը հետաքրքիր մարդկանց, իրենց պատմությունները, կենսագրությունը, բոլոր այն փաստերը եւ իրողությունները, որոնք կարող են ձեզ հետաքրքրել։ Այնպես որ հարմարավետ տեղավորվեք, այսօրվա զրույցն սկսված է։ Եվ այսպես սիրով ներկայացնեմ այս երեկոյի հյուրերիս ստեղծագործող, երգերի հեղինակ եւ երգչուհի Լիլիթ Բլեյան, բարի երեկո, եւ նրա ավագ դուստր Արաքս Հովհաննիսյան, բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ կուզեմ զրույցը սկսենք մասնագիտության ընտրությունից, քանի որ կարծում եմ մարդու դրսևորման, ինքնադրսևորման կարևորագույն հարթակներից մեկն է, որը կարող է ինքնաբավության զգացում առաջացնել, կարող է հակառակը փականքների մեջ դնել եւ փակել մարդու այն բոլոր ի սկզբանե տրված հնարավորությունները, որոնք կարող էին օգտագործվել։ Որքանով էր ճիշտ ձեր առաջին մասնագիտության ընտրությունը։ Առաջին մասնագիտության, այսինքն լրագրողի Չէ, լրագրողի որպես արդեն դրսևորման հարթակ, գանք մասնագիտությանը, լեզվաբան որպես։ Այդպես ստացվեց, որ ես շատ փոքր տարիքից հանկարծ իմ համար բացահայտեցի իսպաներենը, անսպասելի ու իդեպ երգերի միջոցով իսպանալեզու։ Այդ մի այդպիսի աշխարհ բացեց իմ համար երաժշտական, ոնց է երաժշտալեզվական, որովհետև իսպաներենը ինքը ոչ միայն լեզու, ինքը իրոք երաժշտություն է այդպիսի։ Ու ես այդ բայց սկսած հստակ որոշեցի, որ ես պետք է այդ լեզուն իմը դարձնեմ, պետք է ես իրեն կատարելությամբ գոնե ինչքան հնարավոր է երկրից այդքան հեռու գտնվելու պայմաններում տիրապետեմ
Ու սկսեցի շարժվել շատ sense ուղիղ կայուն չի, երբ գիտես ուր ես գնում, հասնում ես։ Ու այդպես հասա համալսարանի ռոմանագերմանական ֆակուլտետի իսպանական բաժին, այն ժամանակ արդեն այդ բաժինը կար։ Այդպես ստացվեց ու քանի որ ուրիշ ճանապարհ մի քիչ դեռ ստանդարտ է երևի մտածում, պետք էր ընդունվել համալսարան, հա, որպեսզի լեզուն կարողանայի ուսումնասիրել եւ այլն։ Ժամանակներն էին սկսել էի ինքս ինձ ուսումնասիրել, ինչ որ ինքնուսույց էի գտել, այսինքն ի տարբերություն իմ համակուրսեցներից շատերի, ես իսպաներեն մի թեթև գիտեի արդեն մինչև ընդունվելը։ Այսինքն ինձ լեզուն տարավ այնտեղ, ինչ որ այդպես բանասիրություն բառի մեջ, ռոմանագերմանական բանասիրության ֆակուլտետ, ես այդպես ինչ որ խորը բան չդրեցի, որովհետև իմ համար լեզուն, լեզվի կիրառման տեսակները, ինչպես ասենք գրելը, ստեղծագործելը, լեզվի օգտագործմամբ իմ համար սովորական բաներ էին, մեր տանը միջավայր էր կարդալը, չգիտեմ, պատմելը, գրականությունը, երաժշտության այդ խառնուրդ, այդ ամեն ինչը մի ամբողջական, այսպես իմ նորմալ միջավայր, բնականon միջավայր։ Իսկ ձեր հոր ազդեցությունը կար թե ոչ, որովհետև ձեր հայրը կրթական ոլորտում հեղափոխություններ է իրականացրել եւ այսօր կրթահամալիրը, որի ղեկավարն է, հիմնադիրն է նա, մեծ արդյունքներ է ցուցաբերում, այսինքն միանշանակ կողմնորոշում ուներ տվյալ ժամանակահատվածում կրթական որ ուղղվածությունը կարող է նպաստավոր լինել անհատի ձևավորման համար, դստեր համար առավելապես։ Ինքը ինձ հարցրեց։ Ես իրեն ասացի, այսպեսին եմ տեսնում իմ ընտրությունը բոհի, եւ դա այլևս չի քննարկվել, չէ, իհարկե, միանշանակ։ Եթե կամ մարդիկ որ չգիտեն, ինքը ընդհանրապես ֆիզիկոս է, ռադիոֆիզիկայի ֆակուլտետն է ավարտել։ Այսինքն այդ բանը դիրեկտիվը, որ չգիտեք, իմ դուստրի վարն է, բնականաբար չէր կարող լինել ամեն դեպս մեր տանը։ Ինքը ուրախ է միշտ, երբ մարդը իրեն գտնում է, ինքը իրեն։ Կարևոր չի որ բնագավառում, բայց երբ իրոք գտնում է։ Իմ բնույթով էլ ես այնպեսին, ես ինձ շատ դժվար եմ գտնում, որտեղ ես միաժամանակ մի քանի բան սիրում եմ, միաժամանակ ինձ մի քանի բան հետաքրքիր է, ես միաժամանակ sense փորձում եմ բոլոր ուղղություններով շարժվել, ստեղծագործական առումով անդրադարձ կատարելով հասկանում ենք, որ իսկապես լրագրություն, հեռուստալրագրություն, խմբագրություն, հեռուստամեկնաբան եք եղել նաև եւ վերջին ձեռքբերումը, այսպես ասած, արդեն առավել ստեղծագործական է եւ զգայական, որովհետեւ ներաշխարհի ամենա չգիտեմ, գունավոր արտահայտման միջոցներից մեկն է երաժշտությունը եւ խոսքը, կարծում եմ։ Ամենագունավոր, լավ բառ։ Եւ ամենաազդեցիկ ձեր դեպքում ձեր էությունը ակներև է, ափի մեջ է։ Անմիջապես հասկանալի է դառնում, թե որտես է։ Անպաշտպան եմ ճիշտ է, այդպեսին։ Բայց կարծում եմ, որ օրինակ, չգիտեմ, Մոցարտ նվագելու համար այդ անպաշտպանությունը պետք է ունենալ, այսինքն այդ բարձրությունը հոգևոր արժեքների պետք է կրել, որպեսզի կարողանալ բացարձակ մերկ մտածողությամբ եւ արժեքներով ներկայանալ հասարակությանը։ Հա, այդ վերջերս, գիտեք, ես ինքս նոր եմ բացահայտում, ինչ է նշանակում թափվեց բեմից ներկայացնել էներցիապական երգերը, որոնք չէր սեփական որպես կանոն ապրումների արդյունք են։ Ու շատ բաներ ինքս սկսում եմ նոր հասկանալ եւ իմ մասին եւ այդ երևույթի մասին ընդհանրապես ու վերջերս ընկերուհիներիցս մեկը Բրյուսելում մի փոքրիկ այդպիսի համերգ ունեցանք ընկերուհիներից մեկը որ այդտեղ ներկա էր հետո ինձ գրեց ես ասում այնքան անհանգստացա քո համար որովհետեւ դու այնքան բաց էիր այնքան այդ ամեն ինչ հանկարծ հանելու ես ասում ես չի հասկանում մենք միթե այդ իրավունք ունեինք այդ ամեն ինչը էլի այդտեղ տենց բարձ այդքան բաց ունենալու ստանալու բայց երևի եթե արդեն այդտեղ ես եթե արդեն ընտրել ես եթե արդեն բեմում ես երևի ուրիշ տարբերակ չպիտի էլ քննարկվի այսինքն այդ ինչ որ թատերականացված այդ ինչ որ նախապես մտածված սցենարային եւ այլն համեն դեպս ինձ մոտ դժվար կստացվի, իմ մոտ լրիվ կքանդվի, կթափվի մի կողմ, որովհետև ես այդ պահին, այդ սպոնտանության, այդ էմոցիոնալ վիճակի մեջ եմ մտնում ու նախապես նույնիսկ տեքստեր պատրաստել բան լրիվ անիմաստ է ինձ համար, որտեղ էմոցիաները կարող են ես կմոռանամ իհարկե այդ ամեն ինչը, այդ պահին ինքը կտանի, կդառնա այդ երեկոն այնպեսին, ինչպեսին ինքը պիտի լիներ, ոնց որ կենդանի մի օրգանիզմի պես։ Ու իրոք այդ
երևի ինչ որտեղ այդ անպաշտպանությունը, այդ մերկության, այդ բանը կա ու իմ համար այդ ամենագրավիչ բանն է, որ անկեղծ եմ ասում, ցանկացած արտիստի մեջ ես ինքս չեմ անվանում արտիստ, բայց ցանկացած արտիստի մեջ ինձ գրավողը հենց դա է, հենց այդ իսկականությունը։ Այն բանի, որ այդ ինչ որ շղարշա լինում, ինչ որ ձև ալինում, ինչ որ բան, ինչ որ sense ռուսեր նալոտ, որ ասում են, այդ նալոտը միանգամից վանում է։ Հա, միանգամից իսկականից վանում է։ Իսկ կարևոր նախքան դա հեռուստատեսային ոլորտում եք աշխատել, խցիկի արչև լինելը եւ հարթակում լինելը, նույն զգացողություններն են թե ոչ, որովհետեւ այստեղ գրողն ես նյութի ինֆորմացիայի, որը պարտավոր ես փոխանցելու, բայց ամեն դեպքում դարձյալ անպաշտպան ես։ Դարձյալ միջոց ես ինչ որ մի բանը ներկայացնելու։ Հա, բայց տարբերությունը մեծ է, տարբերությունը հատկապես նա է, որ այստեղ դու ներկայացնում ես ինչ որ բան, որը ինչ որ իրադարձություն, որը կատարվել է քեզնից անկախ հեռուստատեսությունը։ Իսկ երբ դու արդեն ինքդ օբյեկտ, ինքդ ես sense այդ սուբյեկտն ես, որը իրադարձությունը ստեղծում է, որը ստեղծում է այդ երգը, որը ստեղծում է այդ հայերեն ասած event-ը, հա։ Արդեն հայերեն, այո։ Հա, որը ինքը այդ ամեն ինչի կրողն է, արդեն միաժամանակ ոնց որ քո ամբողջ այդ դաշտը եւ մեծանում է եւ շատ ավելի պատասխանատու է դառնում։ Չնայած լրագրության տեսանկյունից ես փախա մեծ հաշվով հեռուստատեսությունից հենց այն պատճառով, որ ես այդ բերը այդ իրադարձությունները, այդ ցավոտ, այդ չգիտեմ, տանջող հաճախ շատ դժվար իդեպ, ես հիմա լուրեր ուղղակի չեմ նայում հաճախ։ Այդ ամեն ինչը ներկայացնելու պարտավորությունը, պատասխանատվությունը այնպես մատուցել, որ չափի զգացողությունը այդ ամեն ինչը, այսինքն էմոցիոնալ դաշտ չտեղափոխել։ Ես չկարողացա ճիշտ ասած, որովհետև ինքը քիչ իրոք իմ համար շատ էր, այսինքն կամ պիտի շատ լավ անես, շատ լավ անելու համար դու պիտի անդադ գտնվես այդ իրադարձությունների մեջ, իսկ այդ իրադարձությունները ամենևին հաճելի չեն, ցավոք սրտի, կամ պիտի ուղղակի ձեռի հետ որպես ինչ որ գործ, ինչ որ արհեստ, ինչ որ sense պահի բան, իսկ այդ ես չեմ սիրում։ Ձեր հարցազրույցներից մեկում նշում եք, որ ցավոք լրագրությանը մեր երկրում հիմնականում անդրադառնում են, որովհետև ինքնաիրացման այլ հարթակ չունեն։ Իսկ արդյոք երաժշտությանը չեն անդրադառնում, որովհետև դա դարձել է մոդայիկ երևույթ, որովհետև կարծես թե կինո եւ թատրոնի պետական ինստիտուտը եւ կոնսերվատորիան դարձել են հասարակությանը ամենահետաքրքրող բուհերը, որոնք տալիս են հնարավորություն էկրանից երևալու, երբեմն ուրախություն պատճառելու իրենց երևալով, երբեմն տխրություն, որովհետև արհեստավարժությունն է պակասել։ Արդեն իրականում արդեն մեծ մասը ասացիք, հեշտ է թվում ամեն ինչը, շատ հեշտ է թվում, ինչ կա որ դուրս կգամ կխոսեմ, ինչ կա որ այդտեղ ինչպես լրագրողը կա, ինչ կա որ հարց կտամ, հա։ Իրականում հարցազրույցի ժանրը, որը դուք այս պահին ընտրեք, իմ կարծիքով ամենաբարդերից մեկն է, որովհետև այդ ես տեսնում, ասենք դուք նախապատրաստվել եք, աշխատանք եք արել, իմ հետ միշտ չի այդպես պատահում։ Շատ հարցազրույցների ես գնում եմ եւ ինքս եմ ստիպվածողություն տալիս լրագրողին, թե ինչ հարցեր տա, որպեսզի կողմ պետք է շարժվել։ Եվ հաճախ ստիպված եմ ինքսից ներկայացնել, ինչ այդքան հաճելի չի ու հասկանում, որ դա միայն իմ խնդիրը չի, այդպես բարբերաբար պատահում է։ Որովհետև հեշտ է թվում, կա միկրոֆոն, կա տեսախցիկ, ինչը պատահել, մենք հիմա կխոսենք, հա, բարեբախտաբար այսօր բոլոր միջոցները հիմնականում հասանելի են, հարդարվելու եւ այլն, նույնը երևի երգելուն է վերաբերում, նույնը երևի, չգիտեմ, լավ չեմ ուսումնասիրել խաղալուն, բեմից կլինի, թե կինոյում կլինի։ Այդ հեշտությունը այնքան խաբուսիկ ու ցավոք սրտի իրոք բոլոր ոլորտներում ազդում է պրոֆեսիոնալիզմի մակարդակի վրա, ինչի արդյունքում գիտենք, որ կտրուկ անկում կա բոլոր ոլորտներում, երևի անխտիր։ Հուսով եմ, որ գոնե բժշկականին այդ աստիճանի չի վերաբերում։ Չէ, ես ձեզ կարող եմ հակադրվել եւ ձեր հույսերը խափանել, որ ամենածանր ոլորտներից մեկն է կարծում եմ, ամենածանր իրավիճակում գտնվող ոլորտներից մեկն է, որովհետեւ իսկապես երևի կրթական ծրագրերը, երևի այն դպրոցը, որը ժամանակին կարողան մեր ծառայել հասարակությանը, այսօր սպառել է իրեն եւ ժամանակն է գտնելու նոր ուղղվածություններ, որոնք հնարավորություն կտան բոլոր ոլորտների զարգացմանը եւ հենակետային
շարժիչներ ձևավորելու, որովհետև կարող է դպրոց լինել, բայց հենքը լավը չլինի եւ շարժման հնարավորություն չստեղծվի։ Լինեն մի քանի անհատներ, ովքեր իրենց ժամանակահատվածում կդրսևորվեն եւ շարունակության հնարավորություն չեն տա։ Իդեպ դպրոցներից քանի որ խոսեցինք եւ քանի որ դուստրը նույնպես սեբաստացի է եւ որպես արդեն կանոն շարունակում է այդ գեղեցիկ ավանդույթը, որովհետև դուք նույնպես ավարտել եք այդ կրթահամալիրը, ինչպիսին է ձեզ համար հնարավորությունը սովորելու այդ կրթահամալիրում, այսինքն եթե դուք ձեր տարեկիցների հետ զրուցում եք, բարբերաբար հանդիպում եք, զգում եք տարբերությունը, որ ձեր կրթահամալիրը տալիս է ավելի մեծ հնարավորություններ զարգանալու։ Դե այո, մեր կրթահամալիրում ավելի ազատ են կարողանում երեխաները իրենց պահել, բայց դե Ես մյուս դպրոցները, էլի դպրոցը, Դե, կարծում եմ բոլոր դպրոցներն որոշակի խնդիրներ ունեն, բայց էլի ուրախ ենք արձակուրդների համար։ Հետաքրքիր է Դոստոևսկին ավարտին հասցրեցիք։ Ոչ, որովհետև գրել էիք, որ կարծում եմ դեռ ժամանակը չէ, բայց փորձում եմ հուշումներ չանել, ինքն իրեն կգա այդ եզրակացության։ Ձեր հարցազրույցներից մեկում նաև նշում եք, որ գրականությունը ձեր հայրն է, երաժշտությունը ձեր մայրը, ինչից կարելի է հետևություն անել, որ ձեր գրականության ճաշակի ձևավորման հարցում մեծ է եղել ավանդը հոր, իսկ երաժշտականության եւ երաժշտական ճաշակի ձևավորման հարցում ձեր մոր։ Այս ավանդույթը շարունակվում է նաեւ ձեր երեխաների հետ։ Ես հասկանում եմ ժամանակի խնդիրը, դժվար հարց է, բայց այդքան ժամանակի խնդիրը չի, ինչքան տեխնիկական միջոցների մատչելիության, որովհետեւ եթե մենք ունեինք մի նվագարկիչ եւ ձայնապնակներ Եվ սահմանափակ քանակությամբ հեռուստաժամեր, որտեղ երաժշտությունը ուղղակի, չգիտեմ, մի քանի հոգու ընտրությամբ, մի քանի տեսահոլովակեր շաբաթվա կտրվածքով ամբողջ, հիմա այս աղջիկաս պատմում ինքը այդպես էլ չի պատկերացնում, դա ոնց է հնարավոր։ Ապա իրենք ցանկացած սարքով, ցանկացած երգը էլ իրենց ճաշակ թելադրելիս կարող եմ ընդհանրապես հուշման տեսքով ասել ինձ սա է դուր գալիս կամ տանը ուղակի մենք հաճախ միացրած լինում ամուսինս միշտ մեծուն առավոտյան միացնում, այդպես որ ֆոնային երաժշտություն լինի ու գուցե ժամանակի ընթացքում դա իր ինչ որ բան հետևանքները օգտակար հետքերը կթողնի, բայց չեմ կարող այսպես ասել, այո, գիտեք, ես անպայման իհարկե անշուշտ, որովհետև իրոք դժվար է, իրենք շատ ավելի հիմա բան են, օդում բռնում են նորույթները, հետևում են եւ գուցե այս պահի առանձնահատկությունն այս սերնդի ժամանակի, ես չգիտեմ դա լավ է, վատ է, այդ հետո կերևա, ամեն դեպքում մի բանի դեմ պայքարել որը ոնց որ ասենք օդի դեմ պայքարես, արդեն ինքը կա այստեղ։ Դե բացի դա նաև կարծում եմ մեր սերունդը լիարժեք չի տիրապետում բոլոր հնարքներին, որոնք տալիս է տվյալ ժամանակը եւ տեխնոլոգիայի զարգացումը։ Մենք փորձում ենք հասնել իրենց ճկունությանը, բայց ամեն դեպքում մենք այլ ժամանակում ենք ծնվել եւ այլ միջավայրում ենք ձևավորվել։ Մեզ համար էլ ինչ որ դժվարություններ կան, որոնք անհրաժեշտ է հաղթահարել։ Իսկ իրենք ինքնաբերաբար արդեն Հա, իրենց համար եւ ավելի հեշտ է իհարկե ամեն ինչ։ Եվ ինչ որտեղ երևի ավելի դժվար, որովհետեւ ինֆորմացիայի այդ ծավալը երևի դժվար է տեսակավորել, հատկապես փոքրիկ գլուխների մեջ։ Արաքսադար մեծը ինքը դեռ բան է տեսել։ Ժապավենային ֆոտոապարատ է տեսել, հասկանալի։ Իսկ փոքր աղջիկս 6.5 տարեկան, ինքը արդեն լրիվ թվային բանի ծնունդ է։ Եվ այդ ինֆորմացիան ես մեկ մտածում եմ ու ուզում եմ պատկերային այդ ամեն ինչը տեսնել, ասում եմ սարսափելի ծավալ է, այն ինչ մենք էինք ստանում հստակ դարակներով կանոնավորված են գրադարանում A-ից մինչև Չ, Ֆ, իսկ իրանք ստանում են մի sense քաոս, ու այդ քաոսի միջից ընտրել են ինչ որ իրանց պետք է լրիվ են ֆիլմերի այդ բան վիճակն է երեխեքի համար իրոք դժվար է, բայց դրա հետ մեկտեղ նաև մենք ապրել ենք ինչ որ գիտելիք ստանալու բերկրանքը, որովհետև մենք դրա համար եւ ֆիզիկական եւ մտավոր աշխատանք ենք կատարել, իսկ իրենց ամեն ինչ տրվում է 1 վայրկյանում։ Անհրաժեշտություն չկա գնալու գրադարան, հերթագրվելու, սպասելու, որ այդ գիրքը ինչ որ մեկը վերադարձնի, որպեսզի ունենալ հնարավորություն վերցնելու այդ գիրքը, եւ հեշտացել է եւ դժվարացել։ Երևի այդ էմոցիան էլ այդ ինֆորմացիան դժվարությամբ հայթայթելու, հիմա ինչ որ մի ուրիշ էմոցիայով է փոխարինվել։ Ամեն դեպքում երևի ազատված ժամանակը իրանք ինչ որ մի ավելի հետաքրքիր բանով կկարողանան լցնել։ Քանի որ նոր է իրոք բոլորիս համար նոր, շատ արագ կտրուկ փոխվեց, չհասցրինք հասկանալ։
պիտի տեսպես տեղավորվենք, հասկանանք, բայց եթե ես այսպես եմ նայում, ցանկացած բան գտալից սկսած կարող է ունենալ եւ լավ կիրառություն եւ վատ։ Ինքը եւ սևա եւ սպիտակ միաժամանակ գործիքներ են, այսինքն ինչպես գործիքա դանակը, այնպես գործիքա թվային տեխնոլոգիաները, այնպես ու արդեն որոշումից է կախված, արդեն կիրառումից է կախված, ինչպես կկիրառես, այնպես էլ ինքը, այսինքն դու կարող ես դանակով շատ վատ գործողություններ անել եւ դանակով կարող ես խնձորը կտրել ու հյուրասիրել, այսինքն ինքը կարող է դառնալ այդպիսի անփոխարինելի մի բան է թվային տեխնոլոգիան, առանց դրա չպատկերացնենք մեզ լավ իմաստով եւ կարող է, ինչպես գիտենք, ասենք terroristների նամակագրության, այսինքն ինքան դժվար այնքան հարաբերական է։ Վերի որոշման արդյունք է միշտ։ Իսկ այս դժվարին իրավիճակում դուստր արդեն կողմնորոշվել է մասնագիտության ընտրության հարցում։ Այո։ Եվ ես ում տնտեսագիտության ուղղով շարունակեմ։ Շատ կարևոր ոլորտ է մեր երկրի զարգացման համար։ Ես վստահ եմ, որ մի փոքրիկ բեռել ձեր ուսերին է լինելու։ Ես սեփական բիզնես ունենալ։ Շատ լավ է։ Նկատվում է, որ այսօր աղջիկները առավել հեռատես են եւ առավել ճկուն միտք ունեն, առավել արագ են կողմնորոշվում, ինչպես եւ 90-ական թվականներին թեպետ, եթե անդրադառնանք։ Секретно всему свету։ Ես կուզեմ նաև, քանի որ խոսեցիք, որ առավոտյան ձեր ամուսինը մեծո է հեռուստաալիքն է միացում եւ հնարավորություն է տալիս բարձրակարգ երաժշտության ընկալման, դուստր արդեն երաժշտական որոշակի ճաշակ ունի եւ հեղինակային երգը կարծում եմ մենք հիմա մայրիկի հետ անպայման առաքելության մասին խոսենք, բայց իր գույնը, երանգը, իր առաքելությունը ունի։ Արդյոք ձեր ձայնադարանում տեղ ունի նաև հեղինակային երգը եւ մայրիկի ստեղծագործությունները հաճախ եք լսում։ Ոչ։ Չէ, մայրիկի ստեղծագործությունները հաճախ չի լսում, բայց ինքը շատ լավ իդեպ գիտարա սկսել նվագել, ճիշտ է, պարապմունքների արդյունքում կարող է մի օր սկսի հանկարծ սեփական երգերը գրել, շատ լավ ականջունի, գեները երբեք չեն քննադատում։ Իսկ քննադատություններ, նկատողություններ, պարբերաբար գոնե կարծում եմ համերգներին լինում եք։ Դա այո։ Եվ քննադատություններ լինում են, նկատողություններ, որ մայրիկ գիտես այս երգում, այս հատվածը Ցավոք ավելի հագուստին Այո։ Տնտեսագիտությունը փաստորեն տեքստիլ արդյունաբերությանն է վերաբերելու եւ ավելի հագուստի։ Չի բացառում, շատ հետաքրքիր ճաշակ ունի ինքը, այդպես հագուստի հետ կապված արժե։ Միտքը։ Դեռ կհասցնի կողմնորոշվել, անդրադառնանք հեղինակային երգին։ Ակադեմիական երգը ունի որոշակի գույն, որոշակի ճանապարհ, որոշակի ինտելեկտուալ կարողությունների հնարավորություն ու նաև պարտադրանք, ռոք երաժշտությունը ունի ըմբոստության, չգիտեմ, հեղափոխության պարտադիր նախապայման, հեղինակային երգը ինչ կարևոր առաքելություն ունի եւ ինչ կարևոր նախապայման, որը պետք է եւ ներկայացնողը եւ ընկալողը ունենա։ Անկեղծ ասած չեմ մտածել առաքելության մասին, քանի որ երգը ինչպես ցանկացած ստեղծագործական, այսպես արտադրանք, իմ համար ես սովոր եմ եղել միշտ գրել։ Փոքր տարիքից ամենափոքր երգեր գրել, բանաստեղծություններ գրել, պատմվածքներ գրել, հետո արդեն սյուժեներ գրել, այսինքն իմ համար այդ այնքան բնական մի օրվա, չգիտեմ, կյանքի մի մաս է եղել, ինչ որ մի բան ոչնչից այդ սարքելը բառերից, նոտաներից, ոչ մի բանից, ինքը չեմ էլ դրա մեջ ինչ որ արտասովոր մի բան տեսել, այդպես ուղղակի ստացվել է, որ իմ մոտ այդ հանկարծ գալիս է, ստացվում է եւ ես արագ հասցնում եմ գիշերվա կեսին, առավոտ շուտ, չգիտեմ, երբ գալիս է։ Երբ գալիս է այդ պահին, հա, երբ մտքովս անցնում է, այսինքն ես եմ նստում, մտածում, տրամադրվում, որ այ ես հիմա այս պետք է այս թեմայով եւ այլն եւ այլն։ Կան որոշ բաներ, որ ինչ որ խմորումների արդյունք են իհարկե, բայց ավելի շատ այդպես էկող երգեր են, հա, իրենք ասում են իրեն, ես այդպես եմ ասում, իրեն գալիս են իմ մոտ, ես շատ ուրախ եմ, այդպես գրկաբաց, իրենց սպասում եմ, ընդունում եմ։ Դրա համար մի տեսակ իմ համար, քանի որ այդքան հասկանալի չի, շատ փխրուն մատերիա է ինձ թվում ընդհանրապես։ Ես ուզում եմ իրանց այդ ընթացքին չխանգարել, ու չեմ ուզում իրենց անհանգստացնել ավելորդ մտորումներով, թե ինչպես է ստացվում, ինչու են իրենք, հետո ուր են գնալու, ինչ են անելու։ Բայց ընդհանրապես, եթե խոսենք
մարդու կամ երաժշտության այդ կոմպոնենտի մասին ստեղծագործության ինքը անպայման պիտի գա ներսից այդ երևի հեղինակային երգ ես կուզեի ընդհանրապես բոլոր երգերն էին հեղինակային Ռուբիկն այլ չէ միշտ ասում ամեն մեկը իր գրած երգը պիտի երգի իհարկե դա հնարավոր չի որտեղ մարդիկ կան հրաշալի ձայնային տվյալներով չունեն այդ եւ հակառակը այդ շատ սիրուն միքսեր են ստացվում ստեղծագործական այդ դեպքում այդ տանդեմներ որոնք էլի ամբողջ բանը դաշտը իրենց բանով լցնում են գույներով բայց կարևորը էլի ամենակարևորը որ այդ արհեստածինը չլինի իր մեջ, այսինքն ինքը պիտի մարդու մասին պատմի, ինքը պիտի խոսա մարդու երաժշտությունը այն դեպքում իրոք մերը դառնում, իրոք ես չեմ հավատում, որ հնարավոր է այդպիսի բան, որ արհեստականորեն ստեղծված երաժշտությունը դառնա իրոք ինչ-որ մի բան, որովհետև գիտեմ, ծանոթ եմ մեծ ստեղծագործողների կենսագրությունները, իրանք բոլորը այդպես հարուստ մարդիկ են եղել մեր աշխարհը, այո։ Եվ այդ ամեն ինչը իրանց կյանքի, իրանց ապրումների, իրանց սեփական այդ ինչ ասեմ, իրենք ուզել են պատմել այդ ամեն ինչ, իրենցից դուրս անել, որովհետև հնարավոր չի այլևս այդ պահել իրենց մեջ։ Ճիշտ է, իրենք դա արել են արդեն ավելի պրոֆեսիոնալ բանի բերելով, բայց մեղեդին ինքը այնպեսի մի հատ սուբստանց է, որով չես խաբի ոչ մեկի, չի կարող մարդը առանց զգալու մեղեդի ստեղծել, չկա այդպիսի բան, ինքը կարա ստեղծի, նույնիսկ կտավային մեծ ստեղծագործություն, ինչ որ հարմոնիկ այդ բաները անելով, պահելով այդ նորմաները բոլորը ստանալով, բայց ինքը սիրուն մեղեդի, որը հետո կգնա, կհիշվի, չգիտեմ, Սեն-Սանսի հետ իր այդ գծերի նման բարող կդառնա sense աշխարհինը, ես չեմ հավատա։ Այսինքն այդ մարդու ներսից ծնված այնպեսի մի բան պետք է լինի։ Իսկ մնացածը բառերը եւ այլն այդ արդեն անհատական են, այդ ամեն ինչը արդեն մյուս կողմից իմ ցավը գլխավոր բարերի հետ ամփույթ աշխատանքն է, որ այսօրվա ես չեմ սիրում բողոքել, որ ամեն ստեղծագործող ազատ ենք ինչ ուզում ազատ անել, որովհետև ստեղծագործումը, այսինքն բայց երբեմն ստեղծագործել բառը ճակերտների մեջ է հայտնվում, որովհետև չի կարելի խաղալ բառերի, այսինքն եթե դա տաղանդավոր է արվում, եթե դա իսկապես ի վերջո արդյունք է ունենում, որը ունենում է բովանդակություն եւ ազդեցություն, դա մեկ այլ բան է, բայց շատ հաճախ պարզապես ծամածռություն է դառնում։ Շատ իմ չգիտեմ, այսպես խիստ սուբյեկտիվ անկալմամբ լեզուն, երաժշտական լեզուն շատ նուրբ բան ունի իր մեջ։ Կան երգեր, որ լսում ես ու միանգամից բռնում է քեզ։ Կան երգեր, որ լսում ես ամեն ինչ լավ, ամեն ինչ։ Թվում է նույնիսկ բառը իմաստային, ինչ որ շեշտադրումներ, չգիտեմ, բայց ինչ որ մի բան խանգարում է։ Ես չգիտեմ, այն հայերեն ասած քթիմազ եմ, այդ իմաստով շատ վատ ականջ ունեմ, ինքը անընդհատ ինձ խանգարում, անընդհատ չի թողնում ես լսեմ այսօրվա բազմաթիվ ստեղծագործողների այսպես գործերը, որովհետև շատ ամփույթ վերաբերմունք կա մեր բանի հանդեպ, խոսքի ու նույնիսկ բառային sense ասեմ մշակույթի, որովհետև հայերենը ունի իր սպეციფիկ շեշտադրումը, կանոնները, որոնք սպეციფիկ շատ հստակ եւ այն դեպքում, երբ որ շեշտը երգի մեջ ընկնում է ոչ թե վերջին, այլ նախավերջին, այն դեպքում երբ մենք արտասանելուց այդ բառը միշտ շեշտը դնում ենք վերջին։ Իսկ երգի մեջ մենք չգիտեմ թե ինչու, չգիտեմ։ Դա որովհետև պարզապես երաժշտությանը հարմարեցնում է այդ բանը։ Որովհետև մենք ալարել ենք մի րոպե ավել մտածել եւ այդտեղ դնել են բառը, որը այդտեղ ավելի ճիշտ կհնչեր։ Ու հանկարծ լսում ես, թվում է թե բառերը հայերեն են, տեքստը նույնիսկ ինչ որ սյուժե ունի, երաժշտությունը աշխատածը, տեսահոլովակը բավականին թանկարժեք, բայց ինչ որ բան այն չի։ Ու մեկ էլ հասկանում, որ ասենք ընդհանրապես 2-3 բառ ու ամբողջ մատնում է վերաբերմունքը լեզվի հանդեպ։ Ուղղակի sense պարզ մատնություն է այդ մի քանի բառով, այսինքն կարելի է ուղղակի մի քիչ ավելի բան ունենալ, սիրել այդ տեքստը, հա, սիրել բառերը, փորձել ավելի բան աշխատել իրենց հետ։ Թող ինձ ներվի, եթե ես դրանով արտահայտում եմ իմ այսպեսի բան վերաբերմունքը, հա, չստացվի, որ իմ տեքստերը բոլոր ինչ որ արվեստի ստեղծագործություն են, բայց ես աշխատում եմ չնեղացնել,
մեր սիրելի Ես կարծում եմ, որ դա ոչ միայն հայերենին է ներողություն վերաբերում, այլ նաև շատ այլ ոլորտներին, որտեղ մարդիկ փորձում են դրսևորվել, նույն լրագրությունը, որի մասին խոսեցինք նախքան, դա ընդհանրապես անփույթ վերաբերմունք է։ Անփույթ։ Հարգանքի բացակայություն, սեփական աշխատանքի եւ արժեքների վերաբերյալ։ Եվ այդ դեպքում արդեն սեփական անձի, ես այդպես եմ դա հասկանում, որովհետեւ քո աշխատանքը դու ես։ Դրա համար, եթե զգում ես, որ չէ, չէ, դու լիարժեք չես այդտեղ, չէ, հասկանում պահիտակ մարդ սիված ամեն ինչ էլ անել եւ աշխատանքը ես միշտ թարգում եմ աշխատող մարդուն, բացարձակ որևէ նշանակություն չունի ինքը այդ բանին ինչով է զբաղվում, բայց եթե դու արդեն զբաղվում ես դրանով, եթե դու արդեն լվանում ես պատուհանը, եթե դու արդեն բարի եղիր, ինչ որ այդպիսի աշխատանքից եմ, ուրեմն բարի եղիր դա լավ անել։ Այդ անթային քաոսից բարձր հատը ճշմարտություն, որը պետք է գրպանում պահել ու միշտ օգտագործել։ Ես կուզեմ անդրադառնանք դարձյալ կարևոր հարցի, որովհետև կարծում եմ, որ յուրաքանչյուր երաժշտության տեսակ ունի իր հարթակը։ Այսինքն ցանկալի չէ, որպեսզի օպերային դահլիճում հնչի ոչ օպերային երաժշտություն, ոչ ակադեմիական երաժշտություն, ցանկալի չէ, որպեսզի կամերային փոքրիկ դահլիճում, որը նախատեսված է ակուստիկ երաժշտության համար, հնչի հարսանեկան հնչողություն պահանջող երաժշտություն կամ նմանօրինակ երաժշտության կրողը ներկայանա այդ սրահում։ Որքանով եք դուք ուշադրություն դարձնում եւ քանի որ նկատեցի, որ բոլոր փոքրիկ հարթակներում արդեն հարցրել եք դրսևորվել եւ ունենալ համերգներին, ունեք արդյոք հարթակ, որը ամենահարմարավետն է ձեզ համար եւ որում կարողանում եք բացարձակ առանց բարդությունների, առանց ընկճանքի ներկայանալու։ Նախ Երևանը ունի խնդիր այդ առումով։ Դա իրոք խնդիր է, ցանկացած ընդ որում ցանկացած ժանրում երկող մարդու հարցրեք, ինքը ունի խնդիր դահլիճի ընտրության։ Մենք չունենք դահլիճներ, դա նոզար բանկի, դրա համար ֆիլհարմոնիայի մեր դահլիճը տանջել են բոլոր հնարավոր ձևերով, նույն օպերան, մարզահամերգային ինքը պրոբլեմատիկա գիտենք շատ մեծ եւ այլն, իսկ արդեն կամերային ավելի փոքր դահլիճների առումով խնդիր ունենք։ Ասենք ես իմ երաժշտությունն այնպեսին է, որ թվում է թե չափերով կամերային երաժշտության տունն է։ Բռնում, հա։ Բայց այնտեղ էլ ես հասկանում եմ, որ ավելի այդպես իրոք դասական կամերային երաժշտության համար հարթակը։ Ակումբները մեզ մոտ կա մի քանի ակումբ, որոնք ես սիրում եմ, այնտեղ ունեցել եմ եւ այս տարի էլի նախատեսել եմ համերգ, բայց փոքրիկ դահլիճ ես իմ համար վերջերս հայտնաբերեցի Գոյ թատրոնի վերաբացված դահլիճը, շատ հաճելի հայտնագործություն, որովհետև ինքը ունի բոլոր այդ կոմպոնենտները, այսինքն եւ մթնոլորտ ունի եւ ինքը բեմ, իրոք բեմ է։ Եվ այդ ամֆիթատրոնը շատ ճիշտ ամֆիթատրոն, այնտեղ չկա վատ տեղ, բոլոր տեղերը լավն են։ Ու հնչողությունը հրաշալի ու մարդիկ հրաշալի, այսինքն ես այստեղ իմ համար Երևանում այդպիսի մի տեղ գտա։ Իհարկե իրենք դեռ նոր են փորձում են հարմարվել, ինչ որ խաղացանքն է, նաև իրենք ի վերջո թատրոն են։ Այսպես երգիչներին բանով չեն, էլի, այդպես անընդհատ չեն կանչում, չնայած այնտեղ շատ լավ համերգներ են լինում։ Շատ ուրախացա, բայց միևնույն է քիչ, այսինքն եթե մենք ունենք խնդիր X ոճի երաժշտությունը խրախուսելու, ակուստիկ հատկապես, որը մեզ մոտ ակումբներում է միայն մնում, գուցե արժեր ուշադրություն դարձնել եւ այդ դահլիճային խնդիրը սրահային ես օրինակ աչքովս ընկելա չեմ եղել, ճիշտ է, բայց բանում Թիֆլիսում տեսել եմ, որ կա մի այդպիսի սրահ բան ճկուն այդպես բան եղող ձևափոխ կարող է մեծանալ, փոքրանալ, կլորանալ։ Ամեն ինչ այնտեղ հնարավոր էր կազմակերպել փոքրիկ համերգից մինչև վերջ, մեծ մինչև, չգիտեմ, նորաձևության ցուցադրություն, մինչև ինչ որ բան միջոցառում ավելի կորպորատիվ։ Ինչ որ այդպիսի բաներ, եթե ասենք մարդիկ կան, որոնք փող պիտի դնեն անպայման, փող դրեք այնտեղ, ուզում եմ հուշել իրենց, ցույց եմ տալիս այդ։ Ես վստահ եմ, որ նրանք լսեցին, իսկ ձեր աղջիկը առաջիկայում հաշվարկներ կանի, կներկայացնի, թե ինչպես ներդնել այդ գումարները, որպեսզի եկամուտները ավելի մեծանան։ Ես կուզեմ, այո, կարծում եմ նաև ձեր աշխատանքում հետագայում արդյունավետ կլինի, որովհետև դարձյալ զրույցներից մեկում նշել եք, որ ձեր ամուսնու շնորհիվ կան ներդրումներ
բաններ եւ կան ձայնագրությունների հնարավորություններ, բայց առայժմ հետադարձ, փոխադարձ գնահատանքը, այսպես ասած, նյութական գնահատանքը դեռևս չեք ստանում։ Եվ ընտրել եք կարծում եմ ամենաբարձ ճանապարհը, որովհետև դարձյալ լայն մասսայական չէ եւ դրա մասին էի հարցնում, ինչով պետք է օժտված լինի ունկնդիրը, որպեսզի գնահատի այս երաժշտությունը։ Ես չեմ նկատել, որ այդպիսի քմահաճ երաժշտություն ներկայացնելու լինեմ։ Չեմ ոչ թե քմահաճ, այլ պարզապես միգուցե որակներ պահանջող, հա, չհամակերպվող։ Հա, չի բացառում, այսինքն մարդը ով ցանկանում, օրինակ իմ հետ շատ ա եղել համերգներից հետո նամակների կամ այդպես անձնական զրույցների տեսքով ինձ ասել են ես ուղղակի լիցքաթափվեց, ես ամեն ինչ մոռացա համերգի ընթացքում, ընդ որում երգիչներ պրոֆեսիոնալ, որոնք ներկային, ես ինչ չեմ համարում պրոֆեսիոնալ այդպեսի, որովհետև նոր եմ սկսել ինքս իմ վրա նույնիսկ աշխատել։ Այսինքն իրենք ստանում են ինչ-որ մի բան կլինի հավանաբար այդ շփումն է, երգ շփումը, երգ, չգիտեմ, կամ գուցե այդ բացությունն է, գուցե իրենք զգում են, որ այդտեղ ֆալշ չկա։ Երևի ցանկությունը մարդուն պիտի բերի բան անելու, կտրվելու դրսի այդ իր ամենօրյա ռիթմից, այդ բան կյանքից։ Ես այդպես եմ համենայն դեպս պատկերացնում, որ ես կուզեի իմ համերգից մարդիկ այդ տրամադրությամբ դուրս գային, մոռացած, մոռանային դրսում որ թվականն է, ինչ եղանակը, ասենք վերարկում պատահաբար չնայած դրսում թողնեին հանդերձարանում, այդ ամենահաճելի բանը կլիներ։ Թե չէ ժանրային նախընտրություն ունեցող մարդիկ, այնքան տարբեր մարդիկ են գալիս անկեղծ, տարիվ տարիքային եւ զարմանալի, ասենք մարդիկ կան, որոնք տեսնում եմ իրենց Facebook-յան էջում, ասենք լսում են բոլորովին այլ ոճի երաժշտություն, ձեր ասած հարսանիքային, եւ մեկ էլ հանկարծ սկսում են տարածել իմ երգերը, այդ իմ համար անկեղծ հաճելի է, նշանակում է, որ ինքը հասնում է տեղ, անկախ նրանից, թե մարդը ինչ նախընտրություններ ունի, իսկ ինքը այդպեսի տեղ բան, մեսեջը բան է, օդում չի մնում։ Ես շատ ուրախ եմ, չեմ բանանում, էլի բաժանում հանդիսատեսին։ Իմ էլիտար հանդիսատես։ Չէ, էլիտարը կարծում եմ դա ամենավատ տպավորություն թողող այսօր բառերից մեկն է, որը մի տեսակ վերապահում է, չէ, արդեն։ Փոխվել է, նշանակությունը, բովանդակությունը այդ բառի ամբողջությամբ փոխվել է։ Եվս մեկ հարց վերաբերող համերգներին, ուրեմն թարգմանաբար ներկայացնում եք շատ երգեր, այսինքն ֆրանսիական ոճի երաժշտություն եք ներկայացնում, իսպանական ոճի երաժշտություն եք ներկայացնում, սա նշանակում է, որ ձեզ ազգայինը հետաքրքրում է, այսինքն տարբեր ազգեր, մշակույթներ, մտածողություններ, իսկ կա արդյոք միտում, մտադրություն անդրադառնալու հայկական ազգայինին, այսինքն հեղինակային երգի միջոցով ազգային առանձնահատկություններ, ծեսեր, մտածողություն ներկայացնելու։ Դեռ թարգմանաբար միայն առայժմ համենայն դեպս ֆրանսիական երգերի այդպիսի մի շարք եմ արել, իսպաներեն, անգլերեն եւ այլն, իմ հեղինակային տեքստն էլի հեղինակային երգեր են։ Ֆրանսիական այդ երգերի շարքը շատ պատահաբար ստացվեց։ Ես ուղղակի հանկարծ պահի տակ զգացի, որ այդ բրելի երգը սիրուն է ստացվում հայերեն, դրեցի սկսեցի արագ անել ու բախտս բերեց այդ պահին հնարավոր է ձայնագրություն անել, որտեվ իմ հիմնական գործընկեր գիտարար Տիգրանը Տեր-Ստեփանյան քաղաքում էր, մենք արագ իրար ձայնագրեցինք ու դրեցինք, մեկ էլ հանկարծ դուր եկավ։ Ու տեղից սկսվեց գաղափարը մնացած երգերը թարգմանելու, ներկայացնելու։ Իսկ հայկական ժողովրդական այնքան ես ինձ բան եմ համարում, ինչ ասեմ, փոքր շատ վախենում եմ, որովհետև դա կվինտեսենցիան է, այդ մեր ամբողջ այդ մշակութային հայ, այդ բոլոր մնացած ամեն ինչի ինչ որ մենք ունենք, երևի արդեն մի անգամ բախտներս բերել է շատ խոշոր, չգիտեմ էլ որ մեր բանի համար, արժանիքի համար, մեր կոմիտաս ենք ունեցել, որ արդեն մաքրել, զտել այդ ամեն ինչ այդ գործը արել է, եւ հիմա շատ քիչ մարդիկ կան, որոնք կարողանում են կպնել ու չփչացնել, ասենք նույն Տիգրան Վորյանից տվեցինք, ունի խումբ Արաքս խումբը, եւ իր մշակում չէ, իր ներկայացմամբ այդ կոմիտասի եւ մնացած տարբեր ժողովրդական մեղեդիներ, ինքը այնպես է անում, որ ես հասկանում որ կամ պետք է այդպես արվի, այդպես ներկայացվի, կամ պետք է ձեռք չտա։ Կամ հա, որովհետեւ
կներեք մեկ-մեկ լինում են այնպես սարսափելի, այդ բառից էլ չեմ վախենա։ Ես ինձ չեմ համարում այդ աստիճանի կոմպետենտ երաժշտության ոլորտում, այդ աստիճանի, չգիտեմ, որ մոտենամ ժողովրդական մեղեդիներին, փորձեմ իրենց հետ խաղալ։ Նույնիսկ ոչ թե մեղեդիներին, այլ ժողովրդական խոսքին նկատի ունեմ մտածողությանը, առանձնահատկություններին ազգային, թեկուզ եւ պարզապես երաժշտական շեշտին, ռիթմին, որը օգտագործվում է ազգային երգու պարում։ Գուցե երբևէ, գուցե, քանի որ ես այդպես ասենք ինքս մի տարի առաջ չէի մտածի, որ ես հանկարծ կսկսեմ, չգիտեմ, Ադամոյի երգերը թարգմանել։ Գուցե չի բացառում, որ ասենք հիմա դուք սերումը գցեցիք, ինքը իմ մեջ սկսի շուտ բաներ հետագայում տալ։ Այս պահին դեռ չեմ էլ հասցրել մտածել երբևէ։ Ու նույնիսկ երբ անդրադառնում եմ օտար լեզուներին, ասենք իսպանական, էլի չեմ վերցնում իրենց էլի երաժշտությունը այնպիսին է, ինչպիսին ես եմ լսում, բայց ամեն դեպքում գործիքները, որոնք օգտագործվում են, արդեն ստեղծում են այդ մթնոլորտը, որը տվյալ ազգին։ Ես մի քիչ այդ ամեն դեպքում սիրում եմ ես սիրում եմ դասական նվագարաններ, այսինքն ասենք զուռնայի ձայնին այդպես էլ ես որևէ կերպ չեմ կարողam սովորել, ինչքան ես ինձ համոզում եմ, որ դա գուցե եւ ճիշտ է, որ դու ի վերջո սկսես։ Նույնիսկ դուդուկն է իմ համար դժվար լսվող գործիք, այսինքն այդ բանգոզգային նվագարանները զորով ոչ մի բան ձևական ուղղակի անելու համար, քանի որ այդպես մի պահից որոշել եմ, որ ես չեմ անելու։ Այն պահից, երբ որ ես հանկարծ կզգամ, որ չէ, ես լսում եմ, սիրում եմ, ուզում եմ անել, այդ պահից երևի կսկսեմ դրանց անդրադառնալ։ Այս բան այնքան կիսատ արած գործեր ունեմ, չգիտեմ, սկսած իմ երգերից հեղինակային, որոնք հարյուրներով sense դրված են ու դեռ իրանց հերթին են սպասում, ունեմ, ասենք, մանկական երգեր, որոնց չգիտեմ էլ երբևէ կհասցնեմ, անդրադառնալ չեմ հասցնել։ Վստահ եմ, որ կհասցնեք, հատկապես որ ունեք գեղեցիկ ավանդույթ եւ ձեր փոքր դստերը երեկոյան դուք եք քնացնում, այսինքն այդ 1 ժամը սովորաբար օգտագործում եք ստեղծագործելու համար, թեպետ արդեն 6 տարեկան է, բայց եթե չեմ սխալվում, դեռ շարունակում եք այդ ավանդույթը։ Հա, ձերքս բռնում է, դեռ քնելուց առաջ, թե ինչքան պիտի դա շարունակվի, ես չգիտեմ։ Ամեն դեպքում, եթե դա ձեր ստեղծագործելու աղբյուրներից մեկն է, թող անդադար շարունակվի։ Մինչև չափահասություն կոնե, որովհետև այդ տարիները մեծ արդյուն ձախձերքս բողոքում։ Շատ հաճելի էր ձեզ հետ զրուցելը, բայց գիտեք, որ եթերն ունի կանոններ եւ եթերային ժամանակը մոտենում է ավարտին։ Ես կուզեմ որպես եզրափակում ավանդական հարցը նույնպես հղել ձեզ։ Ես եմ ասելով ինչ եք հասկանում։ Դեռ պիտի գտնեմ։ Ամեն դեպքում այս պահին ես սիրում եմ երգեր գրել։ Ես մարդ եմ, ով այս պահին երգեր է սիրում գրել։ Միակ այդպիսի լիարժեք ստացվող բանն է իմ մոտ այս պահին։ Շնորհակալ եմ ու վստահ եմ եւ ինքս տեսնում եմ, որ շատ-շատերն են ձեր երգերը սիրում, այսինքն այդ ձեր ներսում ապրող սերը փոխանցվում է եւ տալիս է հնարավորություն առավել մեծացնելու այն սահմանները, որոնք դուք եք ընդգծել ձեր սիրո համար։ Իսկապես շատ գեղեցիկ է, քնքուշ է եւ ամենակարևոր հատկանիշներից մեկը, որը պակասում է մեր ժամանակներում, դա կանացիությունն է, որը դուք հպարտությամբ կրում եք եւ տալիս եք հնարավորություն այսօրվա ռոբոտացված կանանց ոգևորվելու, ոգեշնչվելու եւ այդ կանացիությունը փոխառնելու։ Շնորհակալ եմ։ Դե որ ասում եք, շնորհակալ եմ շատ ավելի համար։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալություն նաև ձեզ, հանդիպելու ենք վաղը 18:45-ին, դարձյալ ասելու բարև, ես եմ։ Շնորհակալ եմ։ Ինչքան է։ 40 հատ։